Մեռային ռալի Լոռի Էքստրիմ 2011 ավանդական ավտոմրցաշավը անցկացվեց Վանաձորի քաղաքամերձ Գուգարքամայքի հանգստյան գոտու տարածքում։ Այստեղ էին եկել բոլոր նրանք, ովքեր վստահում էին սեփական ավտոմեքենայի հնարավորություններին։ Դժվարանցանելի ճնապարհ բացատը միավորել էր էքստրեմալ սպորտի սիրահարներին։ Դե լավ կլի, որ հաղթենք։ Հաղթելու մարան ճիճեր։ Բավարար է, փոքր զերազել եմ սենց պահերի մասնակցեմ։ Համիկ իս բախտավիճակվել է ձեր մեքենա ունեմ, մասնակցել եմ առնցալ տարի, վատ տեղ շեմրը, երկրորդ տեղն էր։ Այստեղ էլ փորձենք իմ ուժերը, տենանք ինչ կատրի, բաց հետ էլ ուզում ենք մի քիչ ջայլնի հետ հավասարվեք։ Ցանկալի է, որ կուզենամ, որ առաջի տեղին ունեմ, բա իհարկե, որ եթե մեքենան պետք է հանեմ մրցույթի, պետք է աշխատենք, որ բան անենք, առաջի տեղին ունենք։ Լոռու երիտասարդ ավտոսիրողների Լոռի Էքստրիմ Սթայլ ակումբը երկրորդ անգամ է կազմակերպում այս միջոցառումը, և ձմեռային այս տոնը արդեն սպասված տոների ցանկում է մարզում։ Լոռի Էքստրիմ Սթայլ ակումբը որոշեց զարգացնել այս սպորտաձևը Լոռու մարզում, էքստրիմալ սպորտաձևը Լոռու մարզում, որի համախոհները շատ են։ Լոռու մարզի և Հայաստանի այլ շրջանների ժամանացը մութ վարորդները մրցում էին լոռվար լեռներում, սպորտային ավտոմեքենաների հետ միասին մրցույթի էին ելել նաև այլ մեքենաներ, հաղթանակի հույսը դնելով 4 անիվների վրա։ Մրցարշավը մարդաշատ էր, վազգուղին շրջապատած դիտորդները, որոնց մեծ մասը նախկին ու ներկա հմուտ վարորդներ էին կամ ավտոսպորտի սիրահարներ, քննարկում էին ծավալում և վստահեցնում, որ եթե իրենք լինեին ղեկին, հաստատ առաջինն էին լինելու։ Անպայման, որովհետև Պավարոտի ժամանակ տենում է զոնագազը վերա ունեմ, կամ տորմուզատա, նա չպետի տորմուզ տա։ Նա բարոտ, պետի գաստա, որ շուրջ չգա, չպախցնի ավտոր, այդ կարգը է հենցա։ Իսկ ջայել են, գալիս են մեր տեմ ես կիպտոր մուստվեցու, գազատալ արդեն կամ պախցնումա, կամ սկսումա բուսավատանի։ Այդ ես մոմենտները շատ կան էլ, դե պետի սովոր են ջայելները։ Կազմակերպիչները վստահեցնում են, որ ամեն ինչ անելու են էքստրեմալ այս սպորտաձևի մասսայականացման և զարգացման համար, իսկ ներկաները կենացներ էին բարձրացնում աղթանակի համար։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։